Մենք մեկնում ենք Ազատազեն, այսօր Ազատազենի 4-ամյակն է եւ առանցահման հաղորդումը նույնպես լինելու է այնտեղ։ Իսկ ես ուզում եմ տեղեկացնել, որ քաղաքի այս հատվածում շուտով գործելու է Գալֆի թվով 4-րդ լցակայանը, որտեղ դուք կկարողանաք լիցքավորվել որակյալ վառելիքով։ Գալֆ, ավելին հավառելիք։ Ստեղլիքը փշեր կան։ Դրա համար երբ որ գալիս են ստեղ, գալիս են հատուկ հագուստով, այսինքն հագուստով, որ չի վախենում փոշու, չի վախենում։ Իսկ ես տենց հագուստով եմ եկել։ Չէ, այ դու չէ։ Բայց թեթև եմ տանում։ Չեմ էլ լացում։ Լացելու вообще ինչ կա։ Այ այստեղ դիպուկահարներն են։ Բան այ դրոն։ Ուրա։ Հենա։ Ճիշտ է։ Ուրեք բարձացնում, հա։ Խեղճի դրոնին։ Ողջույն բոլորին, ես Դավիթ Ռակուրսն եմ եւ դուք դիտում եք առանցահման հաղորդումը։ Եվ մենք գտնվում ենք Ազատազենում։ Ապրես։ Իսկ եթե ավելի կոնկրետ, այսօր Ազատազենը նշում է իր 4-ամյակը եւ մենք եկել ենք, որպեսզի եւս մի գեղեցիկ հաղորդում նկարենք։ Գնանք։ Հա։ Թող ձեռդ։ Գնաց։ Եթե դուք դեռ չեք բաժանորդագրվել մեզ Facebook-ում, YouTube-ում եւ Instagram-ում, ապա Հա ջան։ Այսօր ծնունդ էր, չէ՞։ Հա։ Ուրեմն շնորհավ։ Որ հա ինչ։ Էլե մի րոպե, շնորհավոր, էտա, արենից ես առնում։ Հա։ Փոխի բաստավշիկիտ։ Նոր տեսա՞ն։ Ահա, այ, Իշխան ջան, ոնց եք։ Լավ, այնա, նայում ենք ինչ ենք արել 4 տարում, հիանում ենք մեր արածով։ Այ հենց դրանից եմ ուզում սկսեմ 4 տարի այն ամենաառաջի օրվա ու այս բայդրությամբ 4 տարվա ճանապարհը ոնց կգնահատեք, ինչն ա եղել դժվար, ինչն ա եղել հեշտ, ըստ ձեզ ինչն ա պակասում, որ այդ զարգացումը ավելի արագ ստացվի։ 4 տարի առաջ ես ու կինս Google-ի քարտեզներով գտել ենք այս հողը։ Դրանից առաջ քանի տեղ էլ նայել էինք, լավը չէինք գտել։ Հետո գնացինք գտանք մեր մարտական ընկերներին, ոչ թե գտանք, այլ կանչեցինք, տեղերը հայտնի էր։ Եկանք միասին ստեղծենք, որտեվ կռվից հետո զենքեր ունեինք, պարապելու տեղ չունեինք։ Այդ մեր խնդիրը լուծելու ցանկությունից այս ամենը սկսեց, հետո բացեցինք հասարակական կազմակերպությունը, նպատակ դրեցինք այս ամեն ինչը դարձնել նորմալ։ Սա նորմալ է, որ Հայաստանում կա հրաձգարան, որտեղ կարող են երիտասարդները մարզվել։ Գան, մարզվեն, Հայաստանում զարգացնեն զենքի կրման մշակույթը։ Սկսած սպորտից կամ տունը պաշտպանելուց, վերջացրած հայրենիքը պաշտպանելու ցանկությունով մարդիկ այստեղ են գտնվում տարբեր մտքերով, բայց զենք կիրառելու տեղ, որ ապահով լինի, պետք է Հայաստանում լինի։ Իսկ մենք նպատակ ունենք գոնե ամեն մարզում մի հատ լինի։ Հիմա լիցենզավորված ընդամենը 2-ը կա, 2-ն է Կոտայքի մարզում է։ Այս պահին մեր վերջի հաղորդման համեմատ աջակից անդամ, նոր զենք գնաց մասնակիցներ շատ են, քիչ են։ Ամեն ամիս մոտ 20 մարդ դառնում է աջակից անդամ, ամեն ամիս մոտ 100 մարդ դրական ձևով անցնում է զենք գնելու քննությունը, ոսկը շատանում է, մենք եթե նկատել եք աշխատանքներ ենք արել, որ մեքենաների պարկինգը մեծացնենք, կարակակետեր ավելացնենք, որ հնարավոր լինի այդ բոլորին ոնց որ դիմավորել ճանապարհը։ Այս պահին մաքսիմալ է հոսքի ինչքան կարանտ ունի Ազատազենը։ Շաբաթ կիրակի 300-ի կարգի են գալի, որ կան 4 անգամ շատ էլ էլի կընդունենք, բայց մի քիչ կհոգնենք ասում։ Իմիջայլոց ես որոշել եմ նվերով գալ, որտեղ ես էլ եմ պաշտում, իրականում ես համոզված եմ դուք դա ավելի ճիշտ կօգտագործեք, ես հենց հատուկ շուտով դետալը։ Ինքի սպეციფიკա ինքը բանի նշանոցի։ Հատուկ զենքի պակասող է, ես գիտեմ որտեղ ենք կիրառելու։ Ուսամ ինքը կծառայի, չնայած ուսամ չէ, համոզված եմ։ Спасибо учитель։ Դե արի, ասում եմ, տենշա։ Մի վարկյան։ Չի ամենանորմալ շևրոնն է, որ հայը կարա կպցնի։
Էլի։ Այս ատառն է այստեղ ու Ես էլ ինչ է գրած, կարաս կարդաս։ Ազատազեն։ 100%։ Այժմ կզրուցենք նաև Ազատազենի մշտական մարզվող, կարելի այդպես ասել, Վահան Հարությունյանի հետ։ Վահան ջան, նաև ասեմ, որ Վահանը հին ընկերն է։ Վահան ջան, ինչքան ժամանակ է, որ հաճախում ես Ազատազեն։ Ու բավականին շուտվանից ինձ թվում է իրանց հիմնադրվելուց սկսել եմ գալ գնալ, դե զենք շատ եմ սիրում։ Ունես։ Ունեմ, զենք ունեմ գազային ատրճանակ, ունեմ որսորդական, ակա 103-ի, ոնց որ որսորդականը, հա, կիսա հարթափող էլի, սենց ասեմ, դեռ այն ժամանակ եմ առել, երբ որ դեռ օրենքը փոխված չէր ու ստաժ էր պետք։ Իսկ հիմա ակոսափող ունես։ Ակոսափող դեռ չունեմ, բայց պլանավորում եմ առնեմ, երբ որ արդեն լրացել է լիցենզիայի ժամկետը, պետք է լիցենզիաս փոխեմ, միանգամից ակոսափող էլ առնելու եմ։ Իսկ եթե քննություն տաս միանգամից առնես։ Քննություն, հիմա ոնց որ քննությունով չի ինչքան գիտեմ ես, քանի որ ես ունեմ ու ծառայած եմ։ Չէ, քննությունով է։ Քննությունով է։ Հա, այդ լինում է։ Այսինքն կարևոր ինֆորմացիան է։ Ես կուզեմ Ազատազենի մասին քո կարծիքը լսեմ, ինչ է ինքը տալիս մեզ ու անձամբ քեզ ինչ է տալիս։ Անձամբ ինձ տալիս է մարզվելու հնարավորություն, իմ ունեցած հմտությունները ավելի կատարելագործելու, զենքի կուլտուրային ավելի մոտ լինելու հնարավորություն, ու իսկ ընդհանուր էլի ինքը բավականին լավ զարգացնում է մեր երկրում զենքի կուլտուրան, որը որ մեր մոտ բավականին կարելի ասել ցածր մակարդակի վրա եղել, քանի որ մենք սենց հրաձգարան չենք ունեցել երբեք։ Տղաները բավականին մեծ ու ազգանվեր գործ են արել, այս ամեն ինչը ստեղծելով, էլի իրանց թե ֆինանսական, թե անձնական ռեսուրսը դնելով։ Իսկ առաջի ռեսուրսը այդտեղ ժամանակն ու նյարդն է, հաշվի առնելով ինչերի միջով են անցնում։ Դե հա, շատ կարևոր գործ են անում իրանք, նամանավանդ մեր երկրի համար, մեր տարածաշրջանն է բոլորս էլ գիտենք, էլի ինքը բավականին անկայուն է ու զենքին ծանոթ լինելը, զենքի հետ մշակույթը վարվել իմանալը, ամեն մեկս ոնց որ պետքա այդ ամեն ինչը կարողանանք մենք մեր ձև լավ կարողանանք առաջ տանենք, էլի իսկ տղաները շատ մեծ գործ են անում։ 10 բալանոց Սանդղակով, ինչքան կգնահատես Ազատազեն։ 11։ Մի հատ նայ այնտեղ միասին ասում ենք 11, 1, 2, 3։ 11։ Դուք ինչքանով դուք էլ կասեք ինչքանով եք գնահատում Ազատազենը, ինչքանը 10 Ես կտրում ենք, ես Ահա, այսինքն 10-ից 15 Ընտիր, այսինքն ուրախ նոտա է։ Հաճելի։ Վահան ջան, շնորհակալություն։ Մերսի, քեզ էլ մեր խաղերին ենք սպասում։ Սիրով։ Բարև ձեզ ժողովուրդ ջան։ Տենց մի հատ հարց անհատական բոլորիդ, Ազատազենի աշխատանքը 10 բալային Սանդղակով ինչքան է գնահատում, հերթով ասեք։ 11։ Ահա։ 14։ 100 125 Կոռուպցիայի դեմ ենք պայքարում։ Հələ որ շնորհակալություն, դա կանթունենք գերազանց։ 10-ից 10 Առաջի մարդը 10-ից 10 ասաց։ Դուք եք ուզում զենք հետագայում գնեք, թե Անկեսոնի զենքով ես կկրակեմ, ախորի զենքով, հետագայում երևի թե, բայց հələ որ չեմ։ Իսկ դուք Ես հələ մեքենա ունենամ, հետո կմտածեմ մնացածի մասին։ Դուք զենք ունեք։ Այո։ Մշտապես այստեղ պարապում եք։ Այո։ Ազատազենի դիպուկահարներից եմ կարելի ասել։ Դիպուկահարներից եք, ինչ որ կտակ մեզ դիտողներին, մարդիկ ովքեր տենց զենքի մշակույթից հեռու են, ինչ որ Հայը պիտի զինվի, մարզվի անպայման։ Եվ Ազատազենը այդ հնարավորությունը տալիս է։ Դուք ոնց հասկացա երեխաների կնոջ հետ ընտանիքով եկել եք։ Այո։ Եկել եք շնորհավորեք 4 ամյակը։ Շնորհակալություն ձեզ լավ օր։ Ձեզ էլ լավ օր։ Շնորհակալություն։ Այժմ մենք կզրուցենք Ազատազենի արտաքին հաղորդակցության պատասխանատու Սիլվիա Այվազյանի հետ։ Սիլվի ջան, բարև ձեզ, նախ շնորհավորում եմ ձեզ։ Դուք առաջ օրվանից այստեղ եք։ Որպես աշխատակից 1 տարի է ինչ միացել եմ, բայց որպես մարզվող վաղուց մարզվում եմ Ազատազենում։ Ինձ ասացին, որ դուք տենց մշտապես մարզվողներից եք նաև աշխատանքի զուգահեռ։ Ինձ մի քանի հարց է հետաքրքրում։ Ամենաշատ հանդիպող 5 հարցերը, որտեղ ոնց հասկանում եք, հարցերին դուք եք պատասխանում։ Ամենաշատ հանդիպող 5 հարցերը, որոնք տալիս են մարդիկ, ովքեր տենց կամ տեղյակ չեն Ազատազենի ինչա կամ ամբողջությամբ չեն պատկերացնում։
Ամենատարածվածը, որ վաղուց դեռ հայտնի է, Ազատաշենը, որ կողմում է։ Ազատաշեն։ Երբ ասում ենք, որ սա Ազատաշենը դա գյուղ է, մի գրեք այդպես, գրեք Ազատազեն ու մանրամասն բացատրում ենք։ Հետո ասում են, իսկ գրունտավոյ ճանապարհից ոնց գնանք։ Այդ էլ է շատ հայտնի հարցը։ Շատ հաճախ հայտնվող հարց է նաև իսկ անվճար է, որովհետև տարիներ շարունակ Ազատազենը անվճար հիմունքներով ոնց որ մարզե մարդկանց եւ մարդիկ սովորել են, որ Ազատազենում ամեն ինչ անվճար պետք է լինի։ Աշխատանքային ժամերից են շատ հարցնում։ Իսկ իրականում քանից նա։ Եթե նորմալ, ես գիտեմ, որ եղանակային պայմաններից ելնելով մեկ-մեկ չի գործում։ Հրաձգարանը փակ է լինում միայն 2-3 շաբթի օրերին, իսկ աշխատում է 4-5 Կիրակի 10-ից մինչև 7-ը ամառային սեզոններին եւ 9-ից մինչև 6-ը ձմեռային եղանակներին, երբ որ շուտ է մտնում։ Հա, հասկացա։ Իսկ բացի ասենք մարզվելու համար հրաձգարանը ու մեկ էլ ես տեսա, որ նորակոչիկների համար տենց վերապատրաստման ոնց որ դասընթաց կա։ Բացի դա, այստեղ ինչ օպցիաներ են գործում։ Այստեղ գործում են նաև խմբային ծառայություններ, կազմակերպությունները թիմ բիլդինգներ են անցկացնում։ Կրակային ֆորմատով։ Այո, կրակային անպայման ներառում ենք նաև առաջին օգնությունը, քանի որ մեր երկիրը ոնց որ սահմանագոտի է, այո, եւ բոլորս ոչ մեկը ապահովագրված չի արտարոց դեպքերից, դրա համար նաև անվտանգության դասընթացներ ունենք, առաջին օգնություն եւ այլն եւ այլն։ Սպորտի տարնել կա, սպորտ, այս գալ մարզվել, թիմ բիլդինգ, ժամանակ անցկացնել ընկերների հետ։ Հա, շատ տարածված է այդ տարբերակը։ Ժամանցը ոնց որ հաճերին օգտակարի հետ են համատեղում, համ շփվում են իրար հետ, համ էլ զուգահեռաբար սովորում են ինչպես կարելի է ինքնապաշտպանվել։ Անտիր։ Ես ուզում եմ ձեզ շնորհակալություն հայտնեմ, քանի որ դուք մենել այսօրով շատ զբաղված եք, ձեզ շատ չսպասեցնեմ, շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Մի անգամ էլ շնորհավոր եմ։ Մերսի ձեզ։ Մերսի։ Հա, մի հատ։ Չէ, լավ, ձեզ իմ արդյունքն է, ուզում եմ ասել, աշխատանքը քանից է գնահատում 10-ից 10-ը, դուք ինչքան է գնահատում։ 10-ից 9 դեռևս, որովհետև միշտ կա բարելավելու ճանապարհ։ Փառահեղ դուք առաջինն եք, հիմնական 15-ից է սկսում պատասխանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում, ես հիշեցնեմ, որ խոսում էինք Սիլվի Այվազյանի հետ։ Այժմ կզրուցենք ատրճանակային հատվածի պատասխանատու ինստրուկտոր Հրաչ Հարությունյանի հետ, բազիրնոյ Մանգուստ։ Բարև ձեզ, նախ շնորհավորում եմ։ Շնորհակալություն արտադրության համար։ Հրաչ ջան, դուք առաջորդանից եք աշխատում, թե քեզ եք միացել թիմին ոնց։ Որպես աշխատանք ավելի քան մի տարի է աշխատակազմում եմ, բայց այս առաջորդանից ինչ Ազատազենը սկսել է հիմնվել որպես հրաձգարան, միշտ եղել եմ։ Եկել եմ, կրակել եմ, սեփական զենքն եմ ունեցել, կիսվել եմ իմ փորձով, իմ գիտելիքներով։ Ու տարածել զենքի մշակույթը։ Ինձ ուղղակի հետաքրքիր է այդ վիճակագրությունը, դուք կհիշեք ոնց ա եղել, ասենք առաջի տարին, երկրորդ, երրորդ, չորրորդ ինքը ոնց ա զարգանում հիմա։ Զենքի կրման մասին է, էլի։ Ոնց որ ընկեր իշխաններ ասում ձնագնդին մեծանումով արդեն ստոպ տալ չլինի։ Հա, առաջի տարիներին միանշանակ քիչ էին գալիս, որտեղ տեղը չգիտեին, ծանոթ չէին, զենքերներ քիչ, օրենքներ մի քիչ խոչընդոտում, բայց տարիների ընթացքում ոնց որ գնալով կրկնապատկվեց, եռապատկվեց, մեծացավ ու շատացավ։ Իսկ ձեր մոտեկողները շատ են, այդտեղ սպეციფიკա։ Ատրճանակի մասին է խոսքը, բավականին շատ է, որովհետև ինքը նորությունն է, ինքը հասանելի չի եղել մարդկանց, այսինքն իրան փորձելու տարբերակ չի եղել։ Մի երկու հրաձգարան է եղել, որտեղ դու պետքա գրանցվեիր, ամսով սպասեիր, մինչև կոերտը գար կրակեիր, իսկ այսօրվա դրությամբ մարդիկ կարող են գալ, իրենց կտրոնը առնել, մաքսիմում 15 րոպեվա ընթացքում ստանալ ճիշտ հրահանգավորումը ու անցնել հրաձգության։ Մեկ էլ ինձ այդտեղ շատ հաճելի զարմացնում է այդ անվտանգության նորմերի ու դժբախտ պատահարների ձեր ցուցանիշը, էլի։ Ոնց որ թու ոչ այն ենք ունեցել, ոչ էլ այն ու աշխատում ենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ոչ այն ունենանք, ոչ էլ այն։ Դժբախտ պատահար ընդհանրապես չենք ունեցել, իսկ ոնց որ, չգիտեմ, վիրավորում, մահվան ելք դրա մասին ընդհանրապես չեմ խոսում, որովհետև դա ձեր լավ աշխատանքի շնորհիվ է։ Ես տենց եմ նայ, որովհետև ես էլ եմ եկել մի քանի անգամ կրակելու, տեսել եմ արդեն համ տենց ոնց որ
ընկերոջ հետ խոսեմ, ոչ թե տենց եկել եմ աշխատանքի, ավելի սրտացավ է, նույնիսկ նաև գաղտնիքը այդ ընկերական միջավայրի։ Իրականում մենք բոլորին ենք վերաբերվում որպես մեր ընկերներ, մեր եղբայրներ, կապ չունի, ճանաչում ենք, չենք ճանաչում, առաջի անգամա թե 10 անգամ եկել է արդեն, մենք բոլորին վերաբերվում ենք որպես իրանք մեր ընկերներն են։ Իսկ ընկերը մինիմալ է, որ մի քանի անգամ է դառնում, արդեն հարազատ մարդ է դառնում։ Ցավոտ վիճակ է դառնում։ Հա, կա տենց բան։ Ես շնորհակալ եմ ձեզ, ձեզ եմ շնորհակալ։ Ձեր թիմին նաև տենց մաղթում եմ հետո գնալ ձնագնդիկը լավ մեծանա ու ավելի արագ ընթանա։ Ձեզ եմ շնորհակալ։ Մի անգամ եմ շնորհավորում։ Շնորհակալություն բոլորիս։ Մերսի, հաջողություն ձեզ։ Կյասս քիսս, բլնասս Սրտես ավեն տմնասս Կեզ վերալը, տակրաս կտրալը Լուսնիկյաս Ընդհատում եմ, ես Արտակն եմ, փոքրիկ լրագրող, եկել եմ ձեզնից բուջուր հարցազրույց վերցնել։ Ես կպպս եմ, Աշա։ Որ խնդրեմ սա կամրացնեք ձեր վրա։ Աշուր։ Ես մի քիչ հետ ամենած գյուղացի եմ, ձևերը չգիտեմ, ճիշտ եմ Հայրիկս կբացատրի։ Okay. Ինչ խոսք եք ուզում փոխանցեք բոլոր այն մարդկանց, ովքեր հիմա գտնվում են Ազատազենում։ Ավելի շատ ուզում եմ խոսք փոխանցեմ, ովքեր չեն գտնվում Ազատազենում։ Որովհետև Ազատազենում գտնվողները գիտեն, որ պետք է զինվել, պետք է մարտունակ լինել, որ կարողանանք պաշտպանել մեր հայրենիքի սահմանները։ Ավելի լավ միտք եք մտածել։ Ապրեշան։ Այսքանը վերջ ավարտվեց հարցազրույցը։ Եվ այսպես ես առիթից օգտվելով ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին Գալֆ Արմենիային, ում շնորհիվ այս կոնտենտը հնարավոր է դառնում։ Գալֆ ընկերությունը ունի ուրույն տեղն ու դիրքը համաշխարհային շուկայում։ Այժմ այն նաև Հայաստանում է։ Գալֆ Արմենիան շատ արագ զարգանում է հայկական շուկայում, բացելով նոր բենզալցականներ, որոնք ձեզ հարմար են լիցքավորվելու որակյալ վառելիքով։ Էքստրեմալ ու արտաճանապարհային պայմաններում ես ավելի ինքնավստահ եմ, որովհետև ինձ հետ է Garmin-ը։ Garmin-ի օգնությամբ ես բացի ժամանակը իմանալը նաև կարող եմ իմանալ երբեմն այրամուտը դեպի ինձ ամպրոպ առաջանում է թե չէ եւ պարզապես աշխարհի որ ծայրում եմ գտնվում։ Դրան գումարած երկարակյաց մարտկոցը եւ ամուր կորպուսը, որը ոչ մի դեպքում չի կոտրվի, չի խազվի եւ նաեւ ջրակայուն է։ Garmin, շնորհակալություն։ Երկրորդը հարցերես թե որտեղ է իմ տունը։ Իհարկե։ Ինչ տպավորություններ ունեք Ազատազենի համար։ Շատ մեծ ու լավ։ Շատ։ Ես շատ եմ սիրում Ազատազենը ու շատ հաճախ եմ գալիս այդտեղ։ Շատ հաճախ։ Շատ լավ եք անում, որովհետև Ազատազենը գնալով մեծանում է։ Այո։ Այո։ Փոքր երեխաներին խորհուրդ կտամ շատ լավ սովորեն եւ լսեն ծնողներին։ Որ նրանք էլ ովքեր չեն եղել Ազատազենում, մեկ անգամ գան այստեղ։ Այո,
չեմ տալիս, որ իրանց ծնողներին ասեն, որ անպայման իրանց բերեն Ազատազեն, որովհետև Ազատազենում կարելի է համ խաղալ, համ զենքերի հետ ծանոթանալ, համ իմանալ ոնց շփվել, համ էլ լիքը ընկերներ ձեռք բերել։ Շատ լիքը բաներ կարելի է Ազատազենում անել, որովհետև Ազատազենը շատ լավ տեղ է։ Այո, շատ լավ տեղ է, համ կրթվելու, համ սովորելու, համ ուժեղանալու եւ ավելի պատրաստված լինելու։ Այո, որ հետո մեծ չդառնանք գնանք բանակ, ասենք վայ վախենում եմ։ Վայ ես ինչ կեղտոտ է այս փողոցը բան, չէ՞։ Պետքա սովորած լինես, որ զենքը տան իմանաս ոնց պահես, ոնց վարվես զենքի հետ, չէ՞։ Ու ուժ կրակես չոք։ Անպայման, հա, որ մարդկանց վրա չպահես։ Որ իր թիմից մեկին չտասպանի։ Ապրես, այդ դրա համար շատ կարևոր է Ազատազեն գալը։ Ու շատ կարևոր է պատրաստվելը, որովհետև ինչքան շատ ես պատրաստվում, այնքան ավելի շատ ես պատրաստված լինում։ Իսկ պատրաստված լինելը միշտ օգտակար է, որովհետև ցանկացած իրավիճակում գիտես քեզ ոնց պահես, ինչ անես եւ ոնց վարվես։ Շատ ճիշտ է։ Ապրես, դե գնացի։ Միկրոֆոնը չեմ տալու։ Դե ինչ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հիշեցնեմ, որ դուք դիտում եք առանց սահման հաղորդումը և մենք այսօր Ազատազենում էինք։ Մենք այսօր եկել էինք, որպեսզի միասին կներեք, այ տղա, սպասի։ Հարգելի հետևորդներ, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել մեզ Facebook-ում, YouTube-ում և Instagram-ում։ Որ հաղորդման համար։ Անսահման։ Առանց սահման, այ խելա։ Առանց սահման։